Երևանի կենտանաբանական այգու արջերն ու այծերը ողջ առողջ են։ Այ անգղերից 3-ը նախորդ չափած անկել են։ Մամուլում տարածված լուրերը թե 1 արջ, 1 բեզոարյան այծ եւ 5 անգղ են անկել, կենտանաբանական այգու նորանշանակ էկոլոգը հերքում է։ Ինքը 1 ամիս է ինչ աշխատում է այստեղ, բայց բացի այդ 3 անգղերի դեպքից ուրիշ կենտանու անկում չի տեսել։ Այնտեղ ասենք շրջանառվում է նաեւ որ կենտաները իրար են ուտում։ Սովից, չէ։ Դեռ հաստատ չգիտեն, թե ինչու են անկել անգղերը։ Էկոլոգի խոսքով նախկին աշխատակիցները կենթանիներին վատ ցննդով են կերակրել, հիմնականում կեղտոտ։ Երբ որ ես եկա կենթանաբանական այգի, առաջինը ես փորձեցի կերակրա ցանկը, հա, իրանց նայել, կենթանները կերակրվել են, այսպես ասած, աղբով։ Այսքան տարի իրանք ճիշտ չեն կերակրվել։ Էկոլոգի այս հայտարարությունը աբսուրդ է համարում կենթանաբանական այգու նախկին կենթանաբույծը։ Հերքում է, որ կենթանիներին առաջ աղբով են կերակրել։ Ինչ աղբի մասին կարա խոսք լինի։ Կենթանները կերակրվել են իրանց ճիշտ ծննդակարգով, կերակրվել են մսով, ինչքան որ հասնում է բեռնաթափման օրեր այդ ձևով, հաշվի առնելով եւ սեզոնը եւ իրանց ֆիզիոլոգիական վիճակը։ Ինչ աղբի մասին է խոսքը, ես զարմանում եմ ուղղակի։ Կենթանաբանական այգու մամուլի ծառայությունը Facebook-յան էջում պարզաբանել է տեղի ունեցածը։ Ըստ տարածած հաղորդագրության պարզվել է, որ 2 սպիտակագլուխ եւ 1 սև անգերի անկման պատճառը նախնական վարկածով քրոնիկ թունավորումն է եղել։ Անգերը, ինչքան անգերը ստեղ են, ճճվաթափ չեն արվել։ Ընկած անգերի մոտ, որը լաբորատորիայում մեզ տրամադրեցին, եղել է ճճուների խիստ տոքսիկացիա մոտները, ու գիշատիչ անգերին ընդհանրապես չի արվել, մնացածին ասում է արվել է, բայց չունենք փաստ ապացույց, որ արվել է։ Իսկ կենթանաբանական այգու նախկին անասնաբույժը պնդում է, անգղերին ճիճվաթափանել պետք չէ, ասում է դրա կարիքը շատ հազվադեպ է լինում, ներկայիս աշխատողները փորձում են իրենց մեղքը ուրիշի վրա գցել, վստահեցնում է անասնաբույժը։ Անգղերը իրանք այնպես է կենթաններ են, որ իրանք ճիճվաթափություն որպես այդպեսին չեն պահանջում։ Կարելի է հազվադեպ իրանց ճիճվաթափ անել, երբ որ ինչ-որ խնդիրների առաջ են իրանք կանգնած, այսինքն հյուսված են, կամ հիվանդ են, կամ ինչ-որ նման մի բան։ Անգղերին հիմա տարել են լաբորատորիա հերձման, անկման վերջնական պատճառը շուտով պարզ կդառնա։ Էդգար Ղուշչյան, Աշոտ Մնոյան, Հայլուր։